Նախորդ տարվա վերջին միջազգային լրատվամիջոցների գլխավոր թողարկումներում ճանապարհորդ բլոգեր Ալեքսանդր Լապշինն էր։ Ռուսաստանի, Ուկրաինայի և Իսրայելի քաղաքացի Լապշինը Մինսկում ձերբակալվեց և արտահանձնվեց Ադրբեջանին։ Խախտվեցին միջազգային մի շարք իրավական նորմեր։ Ալեքսանդր Լապշինի գործում հիմնականում երկու միջազգային իրավունքների խախտում է արձանագրվել։ Առաջինը կապված էքստրադիցիայի հետ, հա, արտահանձման, և երկրորդը կապված խոսքի և մամուլի ազատության իրավունքի հետ։ Առաջինը էքստրադիցիան է, որի շրջանակներում Բելարուսը էքստրադիցիայի ենթարկեց, այսինքն արտահանձնեց Լապշինին Ադրբեջանին, այն դեպքում, երբ Բելարուսը ստորագրել էր, միացել էր ՄԱԿ-ի կոնվենցիային, որը դեմ է այն արտահանձնումներին, որոնք ռիսկ են պարունակում իրենց մեջ մարդու ենթարկվելուն խոշտանգումների և այլ վատ վերաբերմունքի։ Այդ կոնվենցիան ստորագրվել է, սակայն միևնույն է, Լապշինը ենթարկված արտահանձնման։ Եվ երկրորդը մարդու խոսքի ազատության, հա, իրավունքն է։ Փաստորեն ստացվում է, որ իր բլոգներում Լապշինը ներկայացրել է իր տեսակետը, որ Ղարաբաղը հայաստանյան տարածք է, և նաև իր տեսանկյունն է ներկայացրել իհարկե բացասական առումով Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ վերաբերյալ, և դա փաստորեն Ադրբեջանը մեկնաբանում է որպես օրենքի խախտում, ադրբեջանական օրենքի խախտում, սակայն այդ իրավունքը, խոսքի ազատությունը պաշտպանված է միջազգային իրավունքի կողմից, և նրան դրանում մեղադրելը ևս հանդիսանում է միջազգային իրավունքի խախտում։ Բաքվի ծանր հանցագործությունների դատարանը Լապշինին դատապարտեց 3 տարվա ազատազրկման։ Լապշինը մեղավոր ճանաչվեց այն բանի համար, թե իբր ապօրինաբար հատել էր Ադրբեջանի պետական սահմանը, իսկ իրականում այցելել էր Արցախի հանրապետություն։ Ադրբեջանը մեղադրանքը ներկայացրել է առաջնորդվելով ներպետական օրենքով, որն իրականում հակասում է միջազգային այն փաստաթղթերին, որոնք նաև Ադրբեջանի կողմից են վավերացված։ Իրականում Ադրբեջանի տեսանկյունից դա արդարացված է, քանի որ դա իրենց օրենքն է, սակայն մի շարք լրատվամիջոցներ, մի շարք կայքեր հենց վերջին օրերին խոսում էին այդ մասին, որ դա հենց այդպես էլ կոչում էին անիրավական օրենք։ Սեպտեմբերի 11-ին Ադրբեջանի նախագահի կողմից ներում շնորվեց Լապշինին և հայտարարվեց նրա Իսրայելին արտահանձնելու որոշման մասին։ Թե ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը Լապշինին կալանավորելով, Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը նշում է. Արցախը աշխարհից մեկուսացնել։ Այդ նպատակը ոչ միայն չի հաջողվել Ադրբեջանի իրականացնել, այլև հակառակ ազդեցություն է թողել, որովհետև թե մեր Թուրքիի գործընկերների, թե միջազգային իրավապաշտպան հանրության առավելագույն հատվածի կողմից սա դիտվել է որպես հակառակ ազդակ 16 թվականի համեմատ, եթե չեմ սխալվում, առաջին 6 ամիսների ընթացքում մոտ 25%, եթե ոչ ավել, աճել դրանում։ Նշենք, որ Ալիևի ներման շնորհելուն նախորդել է Լապշինի ինքնասպանության փորձ կատարելու տեղեկությունը։ Այսօր արդեն Լապշինի փաստաբան Էդուարդ Չերնինը մամուլին հայտնել է, որ Լապշինին ազատ են արձակելու կալանքից, իսկ ահա Իսրայելին հանձնելու գործընթացը ձգձգվում է։ Արտաքսումն այսօր հնարավոր չի լինի։ Մենք Բաքվում սպասում ենք Լապշինի մորը, Բելա Լապշինային։ Կարծում եմ, արտահանձնումը 1-2 օր կտևի։ Բժիշկները Լապշինի առողջական վիճակը նորմալ են գնահատում։